Ինչ է աղոթքի կենտրոնացումը։ Այսինքն աղոթքի ժամանակ պետք է կենտրոնանալ։ Ոչ միայն աղոթքի ժամանակ պետք է կենտրոնանալ, ընդհանրապես որևէ գործ կատարելիս մարդը պետք է կենտրոնանա։ Այսինքն միտքը, օրինակ, վարպետը պետք է մտածի, շարադրի իր աշխատանքը քայլ առ քայլ, չէ՞։ Բայց դա դեռ առաջին քայլն է։ Երկրորդ, պետք է իր մտածածը փորձի իրագործել, աշխատել։ Բայց ամեն փորձը հաջողությամբ չի պսակվում։ Մեկ, երկու փորձ է անում, երեք փորձ է անում, չորրորդ, հինգերորդին նոր ստացվում է։ Եվ երբ որ ստացվում է, դա դեռ չի նշանակում, որ ինքը դե վարպետ է, հա, դեռևս աշակերտ է, երբ որ 10, 20 անգամ կանի ու անվրեպ կանի, սխալ չի գործի, 21-րդ մի հատ կվրիպի, ուրեմն վարպետի մոտ է, հա։ Երբ որ 100-րդը կանի ու մի հատ կվրիպի, ուրեմն վարպետ է։ Հիմա ինչու եմ ես այս օրինակը բերում։ Նույնն էլ աղոթքն է։ Կենտրոնացած աղոթքներու համար նախ մենք պետք է մտածենք աղոթքի բառերի մասին։ Ինչի մասին է այս աղոթքը, հա։ Պետք է մտնենք բովանդակության մեջ աղոթքի եւ պետք է ապրենք աղոթքի խոսքերը։ Աղոթքը դա երկունք է, ծնունդ է։ Եվ առաջին անգամ բնականաբար չի ստացվի աղոթքի խոսերը ապրել, բայց պետք է ճիգ ու ջանք գործադրենք, այսինքն հասկանանք աղոթքի բովանդակությունը, խոսքերը, Հայր մերը օրինակ, ինչ աղոթք է, մարդու ամբողջ կյանքն է, փրկագործության ուղին է Հայր մերը, չէ՞։ Հայր մեր, որ երկնքում ես, թող սուրբ լինի քո անունը։ Ամեն ինչ սենց պատմում է Քրիստոս, քայլ առ քայլ, թե մենք ինչից սկսեցինք, որտեղ ենք եւ ուր պիտի հասնենք, քանի որ քո անունն է արքայությունը, փառքը եւ հավիտյանս ամեն։ Այսինքն, երբ որ դու Հայր մերն աղոթում ես, դու պիտի կենտրոնանաս բառերի վրա։ Այսինքն, փորձես ապրել այն, ինչ որ աղոթում ես։ Առաջին անգամ հնարավոր չստացվի, բայց երբ որ դու 1, 2, 3 անգամ վարժվում ես Հայր մերի բառերի բովանդակության վրա, երբ որ ամեն անգամ ասում ես, վերարտադրվում է քո ապրումը։ Աղոթքը դա ծնունդ է, վերարտադրություն է։ Մարդը, կինը քանի անգամ կարող է ծնել, ոչ շատ, մի քանի անգամ, բայց մարդը աղոթքի երկունքով 100 000 անգամ կարող է ծնել, երկնել ու ծնել։ Այսինքն աղոթքի բովանդակությունը մենք լավ պիտի հասկանանք։ Եվ երբ որ դու մեկ անգամ երկնում ու ծնում ես, երկրորդ անգամ ավելի հեշտ է լինում քեզ երկնել ծնելը։ Ամեն անգամ չի ստացվի, բայց պիտի մենք դարձնենք հաճախակի այդ երկունքը մեր աղոթքի եւ ծնունդը, հա։ Մի անգամ գոնե մենք պիտի նստենք այդ աղոթքի բառերի մասին, լրջորեն մտածենք, հասկանանք ինչ ենք աղոթում։ Եւ Սաղմոսները, եւ Ավետարանը, եւ Հայր մերը, եւ այն աղոթքները, որ Նարեկը օրինակ, Նարեկը ամենաբարդ աղոթքներից մեկն եմ, չէ՞ ասում, բայց մենք Նարեկն էլ պիտի փորձենք հասկանալ, երկնել եւ ծնել, որտեւ ամբողջ Ավետարանը մեր կյանքն է Նարեկը։ Ուրեմն փորձենք առանձին մինչեւ աղոթելը նստել խոկալ, մտածել այդ աղոթքի բառերի մեջ, ապրել, ծնունդ տալ, այն ժամանակ մեր աղոթքը պտղաբեր աղոթք կլինի։ Բայց դեռ դա սկիզբն է։ Երբ որ մենք անընդհատ նույն երկունքն ունենանք, 100-ից 99 երկնենք ու ծնենք, մի հատը վիժենք, ոչինչ։ Բայց եթե 100-ից 99 մենք երկնում ու ծնում ենք, ուրեմն մենք աղոթքի վարպետ ենք։ Հա։ Բայց եթե մենք միշտ երկնում ենք ու վիժում ենք, ինչպես դու ասում ես, աղոթելուց միտքս ցրվում է, դու երկնում ես ու չես ծնում։ Պատկերացնում եք, մայրը անընդհատ երկնի ու վիժի, չծնի, երկնի ու չծնի։ Ինչքան ծանր է, չէ՞, մոր համար երկնել ու չծնելը։ Ճիշտ այդպես էլ ծանր է մեզ համար, երբ որ մենք աղոթում ենք ու պտուղ չենք ստանում, արցունք չի գալիս։ Ամենամեծ ծնունդը աղոթքի դա արտասուքն է։ Ասում է, երկար է ճանապարհը, որ երկրից դեպի երկինք է։ Կարճ է ճանապարհը աչքից դեպի այտ։ Բայց այս կարճ ճանապարհը աչքից դեպի այտ հաղթահարում է այդ երկրից դեպի երկինք գնացող երկարամյա ճանապարհը։ Հա։ Ուրեմն փորձենք աղոթքի բառերը հասկանալ, բովանդակությունը հասկանալ, մտնել դրա էության մեջ եւ ամեն անգամ մեր հասկացածը, մեր իմացածը երկնել ու ծնել։ Ամեն։